Ֆրանսիայի նախագահն ասել է, Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանին մշտական է, կայուն է եւ շարունակական։ Մեր երկկողմանի հարաբերությունները ոչինչ չէին լինի առանց համայնքների ներգրավվածության եւ քաղաքացիական հասարակության ներգրավվածության, որին կցանկանայի այսօր հարգանքի տուրք մատուցել։ Չկա ավելի լավ բարեկամության օրինակ մեր երկու ժողովուրդների միջև։ Այժմ հարկ է ավելի շատ սիներգիա ստեղծել եւ մեր գործողությունը ավելի կառուցվածքային դարձնել։ Այս շրջանակներում է, որ այս հանդիպումներն են ներգրվում, որոնք պետք է լինեն փոխանակումներ գործընկերների միջև, փորձի փոխանակում, աջակցություն Հայաստանի դիմակայունությանն ու սուվերենությանը։ Այս հինգերորդ համաժողովը առիթ կլինի արժևորել գործընկերությունների հարստությունը, որ մեր երկու երկրների տարածքների մեջ գոյություն ունի, բայց նաև վերահաստատել մեր համայնքների և քաղաքացիական կազմակերպությունների միջև վերահաստատել պատմական կապերը։ Սա է առաքելությունը Ֆրանսիայի և Հայաստանի գործընկերությունների միջև համագործակցության դերը ստանձնող Ֆլորանս Պրովանդիեի դերը։ Այս համաժողովը կարևոր հանդիպում է և հնարավորություն է տալիս շատ կոնկրետ քննարկել առանցքային թեմաներ, որոնք վերաբերում են ապակենտրոնացված համագործակցության գործողություններին, ի նպաստ տարածքների տնտեսական զարգացման, երիտասարդության, տեղական կառավարման, կանանց դերի մասին կամ Լեռնային Ղարաբաղից տեղահանված բնակիչների կարիքները։